Իմ մանկության դառն ուշեր, ու ես ձեր մեջ որբ տղա, բայց աղոր մի գիշեր, որ փանոցից ես փախա, մորս կարոտն իմ սրտում քաղաք նարի ոտնատակ, գտա միայն մեր բարդին ու մեր խրճիթն ավերակ. Աղ գոծում էր բարդիս դեր, թե ինչպես ձերք նասկյարի, հորս թաղել կիսամեր, չեր թողել քարը քարին. Բայց ուրեր, մայրս դալուկ, աղ նա էլ էր որ պացել, արձունք դարձել ու մանուկ աչքիս մեջ էր մնացել. Եվ ուշերի սրտմաշուկ շշուկներն են վկայում, որ մնացի և արձունք, ու շիրակի շուկայում խուժանացա, ու մի օր տեսա սևհացը ձերքին, տուն էր գնում գլխի կոր հին շուկայից մի խեղճկին, վրա պրծա ու ձերքից հացն ուզեցի փախցնել, նա հետ դարձավ, բայց մեկից աղջի մացավ ինչ անել, սիրտը չիչով դուրս թռավ, և անունը շրթունքին ինձ գարի պես գիրկն առավ, ամուր սեղմեց իր կրծքին, և գլուխս էր գուրգուրում, սեղմում կրծքին իր մաշված, և աչքերս էր համբուրում, և ձերքերս մրոտված, և կրկնում էր գիժ ջան, գիժ, և լալիս էր, և խնդում, և դեռ մեր շուրջն ակնապիշ մարդիկ էին հավաքվում, բայց սիրտս, որ տարիներ կարոտել էր մոր գրկի, չէր հարցնում, թե ով էր, չէր մտածում ու գրկին, թե պետ որպես մի թրջնակ թպրտում էր կույր ու խեղջ, բայց զգում էր, որ մի տակ բույն է գտել գրկի մեջ, նախենդ պայում, պայպայում և խայտում էր իմ հոգին, ու կարծես, թե շուկայում ինչքան հաց կար, ինձ տվին, բայց նա հացն էլ մորացած, նորից կրծքին էր սեղմում, աղ նա մայրիքս էր կորած, կորած որդուն տարավ։